Ապրիլի 9-ին ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանի համակարգմամբ տեղի է ունեցել աշխատանքային քննարկում Road Control բջջային հավելվածի կիրառման արդյունավետության գնահատման նպատակով։ Ներկա էին ներքին գործերի նախարարության և ոստիկանության ոլորտային պատասխանատուներ։ Հանդիպման անհրաժեշտությունը պայմանավորված էր համակարգի մշտադիտարկումների ընթացքում արձանագրված խնդիրներով, որոնք պահանջում են տեխնիկական և իրավական կատարելագործման լուծումներ։ Քննարկման առանցքում համակարգի գործունեության ընթացիկ վերլուծությունն էր, տեխնիկական և իրավական լավարկման հեռանկարները, ինչպես նաև հավելվածի կատարելագործմանն ուղղված նորարարական լուծումների գեներացումը։ Անդրադարձ է կատարվել համակարգի կոնցեպտուալ վերափոխման անհրաժեշտությանը, դիտարկելով նոր և առավել արդիական գործիքակազմի անցնելու հնարավորությունը։ Արմեն Ղազարյանն ընդգծել է, որ ներքին գործերի նախարարությունը հետևողականորեն մշտադիտարկում է հանրային արձագանքը նախարարության կողմից մշակվող յուրաքանչյուր նախագծի վերաբերյալ, կարևորելով քաղաքացիների մասնակցությունը պետական քաղաքականության ձևավորման և բարեփոխումների իրականացման գործընթացում։